Հարգելի հայրենակիցներ, սիրելի երևանցիներ, ես այժմ գտնվում եմ մայրաքաղաքի հաղթանակի զբոսայգում Մայր Հայաստան արձանի դիմաց։ Այն շատ սիրելի և խորհրդանշական վայր է Երևանի բնակիչների և ամբողջ հայության համար։ Հենց այդ պատճառով էլ որոշել եմ ասելիքս ներկայացնել այստեղից։ Մեզ համար անընդունելի է Նիկոլ Փաշինյանի վարած ոչ լեգիտիմ քաղաքականությունը, որը սպառնալիք է Հայաստանի ու Արցախի անվտանգությանը։ Մենք չենք ընդունում Արցախն Ադրբեջանի կազմում և ուզում ենք կանխել Հայաստանի գահավիժումը։ Համոզված եմ, որ անվտանգ և զարգացող երկիր կառուցելու հնարավորություն ունենք։ Մայր Հայաստան շարժումը որոշել է մասնակցել Երևանի ավականու ընտրությանը, որը մենք դիտարկում ենք որպես ամբողջական իշխանափոխության և երկիրն այս վիճակից դուրս բերելու հնարավորություն։ Այս հարցում ձեր աջակցության կարիքն ունենք։ Միացիր Մայր Հայաստանին, միացիր, որ փոխենք։ Հայատիրմեկանական այս թերևս չգուտված հակամարտությունում մենք հայերս մեր ձեռքում ընդամեն ունենք մի լծակ։ Հայերը ծածրել ես նկարել եմ ողջ հայրությունը, բայց առաջի երկրում բնականաբար իշխանությունները։ Մեր ձեռքում ունենք ընդամենը մի լծակ։ Դա այսպես կոչված խաղաղության բայխնակիրը ստորագրելու կամ ստորագրելու լծակն է։ Իհարկե այդ լծակը ինքը այսօր բավական թուլացել է, որտեղ Հայաստանի իշխանությունները արդեն նախորոք հայտարարել են, թե ինչպիսի փաստաթուղթ են ստորագրել։ Արդեն նախորոք ասել են, որ Արցախը Ադրբեջանի մաս է, արդեն նախորոք ասել են, որ պատրաստ են Հայաստանից տարածքներ զիջել, այդ բոլորը բնականաբար այդ լծակը թուլացրել են, բայց դեռևս դրանք բանավոր են։ Գրավոր ստորագրելու այդ լծակը դեռևս իր ուժը չի կորցրել։ Եվ ես կարծում եմ, որ մենք այդ լծակը պետք է լավագույնս օգտագործենք։ Օգտագործենք, բայց այնպես, որ մեր գլխին նոր պատերազմ չբերենք։ Այն ձևով, որ այսօր այդ լծակը օգտագործվում է, իր մեջ լուրջ վտանգներ է պարունակում, և իրոք պատերազմի հավանականությունը օրից օր ավելի մեծանում է։ Նայեք, իշխանությունները թերևս հնարավորություն են բանավոր իրենց խոսքից հետ կանգնելու, որ ավելի ուժեղացնի այդ լծակը և դա կդառնա ավելի հզոր մեր ձեռքում։ Բայց այստեղ այդ լծակը պետք է կարողանա ճիշտ օգտագործել։ Ես անգետորեն չգիտեմ Նիկոլ Փաշինյանը ինչ է մտածում, ուզում ա ստորագրել, չստորագրել, ցկցկել, աճաբարել դա ստորագրելու։ Որոշներ, մեկնաբաններ, քաղաքական կորիչներ ասում են, որ երբեք չի ստորագրելու, որոշները ասում են, որ վրազում է, որ հնարավորինս մի օր առաջ ստորագրի։ Դժվար է ասել իսկապես, թե Փաշինյանը ինչ է մտածում։ Բայց համենայնպես ես կարծում եմ, որ Փաշինյանի համար նման փաստաթուղթ ստորագրել հեշտ չի լինելու, որտեղ դրա բովանդակությունը որևէ աղետ ունի հայ ժողովրդի շահերի հետ, որևէ աղետ ունի։ Եվ դա հենց այնպես հեշտ Փաշինյանը չի կարողանալու ստորագրել, բնականաբար սա կարող է ցկցկվել։ Եվ հենց այստեղ է վտանգը, որովհետև այն ոճը, այն փորաբաշարը, այն ռետորիկան, որ այսօր Փաշինյանը օգտագործում է, և միաժամանակ թերևս բանակցությունները շարունակվում են, փաստաթուղթ չի ստորագրվում, օրից որ պատերազմի վտանգը մեծանում է, եթե դու հակառակորդի ակնկալիքն ես բարձրացնում, բայց դա դու չես անում, վերջերջո ինչ որտեղ նա անցնելու է այդ խոզողությունների։ Եվ հավատացեք, այստեղ միջնորդները ոչինչ չեն կարողանալ անել, որովհետև անընդհատ դու խոստացել ես մի բան քո հակառակորդին, որը չես անում։ Դրա համար վերջերս ես ուղղակի խնդրում եմ, աղաչում եմ, որ մենք այսօրվա բանակցությունների մոտեցումը փոխենք, նարատիվը փոխենք, դա իր մեջ լուրջ վտանգ է պարունակում, և դրա հնարավորությունը իսկապես այսօր կա։ Դա էյադես նվազեցնելու է պատերազմի հնարավորությունը։ Եթե մենք կարողացանք ճիշտ վայրին փոխել բանակցային փոխանցագությունը, դրամապանությունը, փիլիսոփայությունը, նարատիվը, ես այդ բարերը շարունակել եմ կրկնել, բնդում եմ, որովհետև գիտեմ ես ինչ եմ ասում, սա էյադես նվազեցնելու է, չասեմ, որ բացարելու է, որովհետև դու հարցը դնում ես դրամապանության շրջանակներում, քո իրավունքների շրջանակներում, ոչ որ դրա դեմ չի գաղ առարկել։
Ես լսել եմ երեկ Արայք Արտունյանի ելույթը, գոչը, ողջ աշխարհին, ներառյալ Հայաստանի իշխանություններին, հայ ժողովրդին, սիրտին. Անկեղծորեն, այնտեղ ես կուզենայի տեսնել նաև հետևյալը. Գոչ Հայաստանի իշխանություններին հետ կանգնել, հետ վերցնել Փաշինյանի Պրագյան հայտարարությունը. Այդ Պրագյան հայտարարությունը մեծ ավերներ է գործում. Այսօր Լաչինի միջանցքի շրջապատումը, Արցախի մեր հայրենակիցների սովամահության եզրին լինելու հանգամանքը շատ բանով պայմանված է հենց այդ հայտարարությամբ. Փաշինյանը մեծ սխալ է արել. Պետք է Փաշինյանը ընդունի այդ սխալը և ուղի. Այսօր նա հնարավորություն ունի հետ կանգնելու այդ հայտարարությունից, հենց ելնելով այսօրվա իրավիճակից. Ինքը կարող է հստակ ասել, որ ես ինչ-որ բան եմ փորձել, բայց տեսնում եմ, որ մեր հագարագործը դա չարաճահում է, ես հետ եմ կապվում այդ հայտարարությունից և այսօր ես դրա իրավունքը ունեմ. Դա հավատացեք այսօր շատ լուրջ խոչընդոտ է։ Ես ասացի Լաչինի այս շրջապատման հիմնական պատճառներից մեկն է, ոչ ոք ոչինչ չի կարողանում անել։ Ռուսաստանը դրա մասին արդեն բացահայտ է ասել։ Այդ երբ ոնց ասեմ, նրանք ասացին Փաշինյանի Պրագյան այդ հայտարարությունը, դրա դակ իր ստորակությունը, դրա համաձայնությունը էապես փոխել է նոյեմբերի 9-ի այդ զինաթաթարի հայտարարության ողջ էությունը. Եվ այսօր Ռուսաստանը ոչ մի բան չի կարող անել, դա բացահայտ է ասում։ Արևմուտքը բացահայտ չի ասում, բայց քուլիսային հանդիպումների ժամանակ նույնն է ասում։ Դողադակում ինչ-որ փորձում են դա հասկացնել։ Այսօր արտերկրում շատ մարդիկ շատ բան են անում, հավատացեք։ Ինչ-որ փորձում են իրավիճակ փոխել, փորձել բանակցությունների հոգանթագության վրա ազդել, նարատիվը փոխել, և քորտաթիրներում, և օրենսդիրներում, բայց այդ մարդիկ բախվում են նույն բադի հետ։ Դրանց պատասխանը այն է, որ ցեր ղեկավարությունը, Հայաստանի իշխանությունները այլ մոտեցում ունեն։ Նրանք այս բոլորը ընդունել են, նրանք ճանաչել են Արցախ Ադրբեջանի մաս, նրանք պատրաստ են Հայաստանից դարածքներ զիջել։ Դուք ինչ եք ուզում մեզանից, մենք ոնց անենք, աշխատեք ձեր իշխանությունների հետ։ Հավատացեք, այսօր, եթե Հայաստանի իշխանությունների դիրքորոշում ինչ-որ փոփոխություն լինի, միջազգային հանգության վերաբերմունքը գդրուկ էապես փոփոխվելու է։ Նրանք այլընտրանք չունեն, քան ընդունեն քո նոր մոտեցումը, որտեղ դա դրամապանական է և ես դրա հովանդակությունը դրվել եմ։ Վերջերս ես նկատում եմ, որ ամենաթեժ իշխանությունների մեջ մի փոքր փոփոխություն կա, փոխանակասելու, որ մենք ճանաչել ենք, ընդունում ենք, որ Արցախը Ադրբեջանի մաս է, արդեն սկսել են ասել, որ մենք պատրաստ ենք, եթե, բայց նրանք այդ եթեն չեն կարողանում ճիշտ ձևակերպել։ Հիմնական խնդիրը այդ եթեի մեջ է։ Հայաստանը այո կարող է ասել, որ ես պատրաստ եմ ճանաչել Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը, եթե բանակցություններում այնպիսի ընթացք լինի, որի վերջնարդյունքը հնարավորություն կտա առավել արդար, արդար և գայուն խաղաղություն բերի մեր տարածաշրջանի և մեր երկու ժողովրդների։ Այսօրվա բանակցությունները, դրա հովանդակությունը, այդ հնարավորությունը պարզապես չի գալիս։ Օրակարգը հնարավոր է փոխել, խաղաղ ճանապարհով փոխել։ Ես առաջարկել եմ Արցախի ժողովրդի սովետական շրջանում ինքնապար կարգավիճակ ունենալու հանգամանքը բերեք բանակցային օրակարգ, սա գդրուկ իրավիճակ է փոխելու։ Ես սրադեմ բազմիցս ասել եմ, չեմ ուզում գտնվել, սրադեմ արագություն չեն կարողանել։ Սա Հայաստանի նվազագույն իրավունքն է, որ կարա սեղան բերի, սա պատմական փաստ է։ Ես այդ բան չեմ ասում, դրանից առաջ ինչ է եղել, սովետական հրուզումից հետո Արցախը ինչպիսի իրավիճակում է եղել։ Ես ասում եմ այդ շրջանում, որ այս մարդիկ ունեցել են ինքնավար կարգավիճակ, դա պետք է լինի օրակարգային հարց, դա էապես գդրուկ իրավիճակ է փոխելու։ Հատկապես որ Ադրբեջանը անկլավների հարցաբերել, և անկլավները և այդ ինքնավար կարգավիճակը Երուսաղեմի սովետական շրջանի ժառանգություն են, որն է խնդիրը, ես չեմ հասկանում,
չկարողանալ այդ արդը բերել օրագարկ։ Ես ասացի Փաշինյանը պետք է պրակտիկ հայտարարությունից հետ կանգնի, եւ այսօր ճիշտ ժամանակն է, հաշվի առնելով այն ինչ կատարվում է այսօր Արցախում, դրա իրավունքն ա ունի։ Ես մի փոքր ուզում եմ խոսել տարածքային անխուսափության ընդհանրապես սկզբունքի մասին։ Նայեք, միջազգային իրավունքում, ինչպես ազգային քաղաքական ուրեմն շրջանակներում կա ամբողջական կանխավարկած, միջազգային իրավունքում կա երկրների, պետությունների, սահմանների անդրմխելիության կանխավարկած։ Դա քերիխով իսկապես սկզբունք է։ Բայց այդ կանխավարկածը դառնում է վիճարկելի կանխավարկած, երբ որ ինչ-որ կոնկրետ մի երկիր միջազգային օրենքի որոշ նորմեր խախտում է։ Եվ այս հարցում երբ Ադրբեջանը, նորից եմ ես ասում, չեմ ուզում գնալ նախկին, ինչ է եղել, ռմբակոծումները, ուրեմն մեր մշակութային ամբողջ աջակցության, գիտեք, վերացումը, Նախիջևանից սկսած, 18-20 թվականի, ուրեմն Ադրբեջանի ոտնցկությունները, այդ բոլորը, սովետական շրջանում նաև ճնշումները եւ այլն, այս խոսում ես այսօրվա իրավիճակի մասին, այնինչ այսօր կատարվում ենք Արցախում, սա բավարար հիմք է տալիս, որ Փաշինյանը հետ կանգնի Ադրբեջանի տարածքային ամբողջականության ճանաչումից, որովհետև նրանք խախտում են այսօր միջազգային այնպիսի նորմեր, որ Ադրբեջանի տարածքային ամբողջականության սկզբունքը արդեն դառնում է վիճարկելի կանխավարկած։ Սա ընդունված է միջազգային օրենքում, բայց 70 թվականի ՄԱԳ-ի գլխավոր ասամբլեայի ռեզոլյուցիան, որը ընդունվել է միաձայն օրենք բոլոր անդամ երկրների կողմից, դա միջազգային օրենքի նորմ է, որտեղ ասում է, եթե մի ժողովուրդ ապրում է քո տարածքում, եւ մենք այսօր ընդունում ենք Փաշինյանի մոտեցումը, որ ինքը ընդունել է Արցախ Ադրբեջանի մաս, մի բան ենթադրենք, որ այդպես է, իր տարածքում ապրում է մի ժողովուրդ, որի իրավունքները նվազագույն են, նրա ինքնորոշման իրավունքը մայր երկիրը չի հարգում, նրա տարածքային ամբողջականությունը արդեն դառնում է վիճարկելի գլխավարկած։ Այս հենց այս սկզբունքից ելնելով Հայաստանի իշխանությունները այսօր իրավունք ունեն առանց վագերած վրահրելու միջազգային օրենքի շրջանակներում հետ կանգնել Պրագյան իրենց այդ հայտարարությունից, ասել, որ մենք Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը չենք կարող ճանաչել այս բանին, ես հետ եմ կանգնում այդ հայտարարությունից։ Առավել ևս, որ Ալմատայի ուրեմն այդ բազմակողմ պայմանագրի վրա է հղում կատարվել, ես ասել եմ նախկինում, դա բազմակողմ փաստաթուղթ է, այնտեղի ձևակերպումները բազմակողմ դիվանագիտական շրջանակներում ընդունված հետաբաց ձևակերպումներ են տարածքային ամբողջականություն, այնտեղ դա նաև ժողովրդների ինքնորոշման խնդիր, դա երկկողմ Հայաստան-Ադրբեջան փաստաթուղթ չէ, փոխադարձ ինչ-որ տարածքային ամբողջականության ճանաչման։ Այսօր Փաշինյանը շատ հեշտությամբ կարող է հետ կանգնել, եւ եթե նա արեց դա, պատկերացրեք, այս գդուկ իրավիճակը փոփոխվել։ Երկրորդ կա տարբերություն այսօր տարածքային ամբողջականության հարկման եւ տարածքային ամբողջականության ճանաչման միջը։ Դու կարող ես ինչ-որ մի երկրի տարածքային ամբողջականության հարկել, եւ դիվանագիտական հարաբերությունները հաստատում են երկու երկրների ոչ թե տարածքային ամբողջականության ճանաչման ստուգման, այլ փոխադարձ տարածքային ամբողջականության հարկման սկզբունքի հիման վրա։ Հարկելով այն երկրի տարածքային ամբողջականը, բարձր դու ասում ես, եւ հենց դա է այդ երկրի համար, որ դու որևէ տարածքային հավակնություն չունես այդ երկրից, իսկ տարածքային ամբողջականության ճանաչումը դա այլ խնդիր է։ Այսօր երկիրներ, որ բարեկամական հարաբերություններ ունեն, թերևս սահմանակրում չեն ավարտել, մինչև դրա ավարտը նրանք չեն կարող իրար տարածքային ամբողջականությունը ճանաչել, բայց տարածքային ամբողջականը կհարգեն։ Այս սա է տարբերությունը։ Այսօր Փաշինյանը շատ բան է տվել Ադրբեջանին, շատ բան, մաքսիմումն է տվել, դու քո հակառակորդին տվել ես այն մաքսիմումը, որը ինքը կարար երազել, որ բանակցությունների արդյունքում ծեր ծկի, դու այդ մաքսիմումը տվել ես արդեն բանակցությունների չգնալուց, հենց սկզբից, դու ասել ես, ես ճանաչում եմ տարածքային ամբողջականությունը,
դու ասել ես ներառյալ Արցախը ճանաչում եմ, դու ասել ես ես Հայաստանից այս անկլավները գալիս եմ Ադրբեջանին, այդ բոլորը որ Ադրբեջանը գարար երազեր որ բանակցությունների արդյունքում կարող է թեք ցտել, այդ բոլորը նախան բանակցությունները մենք դվել ենք Ադրբեջանին, այսա պետք է հետ բտտել, եւ դա այսօր մեր իրավունքն է, եւ դա պետք է արուի, որ եսի կարողանան մեր բարեկամ երկրները, արևմուտքներ, Ռուսաստաններ ինչ որ բան կարողանան անել, եւ Լաչինի հարցով, եւ շրջապատման հարցով, եւ առհասարակ բանակցությունները ավելի նորմալ դրամաբանական արդար ունի մեջ գնելու առումով, այդ ինչ ես առաջարկում եմ, չգիտեմ ինչ որ ծայրահեղական բան չի, ընդհանրապես պետք է Արցախի ժողովրդի սովետական շրջանում ինքնավար մարդ ունենալու հանգամանքը բերել բանակցային սեղան, սա էյամես կտրուկ իրավիճակ է փոխելու հավատացեք, դա նաև ամրացրելու է Արցախի բնակչության ժողովուրդ լինելու հանգամանքը, ես խոսել եմ սրա մասին, բայց ուզում եմ նորից ասեմ, շատ հուդանքավոր այսօր տենդենս կա Արցախի բնակչությանը ժողովրդից վերածելու ազգային փոքրամասնության, դրանով մենք նրան ձերից խլում ենք իրենք ինքնորոշման իրավունքը, միջազգային օրենքով միայն ժողովուրդները ունեն ինքնորոշման իրավունք, իսկ Արցախի բնակությունը բնիկ է այդ տարածքում, բնիկ, նրանք ոչ միայն որպես ժողովուրդ իրավունք ունեն ինքնորոշում, այլ նաև որպես բնիկ նրանք իրավունք ունեն ինքնորոշման, մենք նրանց ձերից վերցնում ենք այդ իրավունքը, սա միդուննավոր է արվում, բայց շփոթաբար Հայաստանի իշխանություններն էլ ընկել են այդ խաղի մեջ, ես հաճախ եմ լսում իշխանավորներից, որ ասում է նրանք ազգային փոքրամասնություն, ոչ, նրանք ժողովուրդ են, միջազգային օրենքի սահմանմանը 100%-ով ամբողջությամբ համապատասխանում է այդ ժողովրդի ամբողջ էությունը, այդ տարածքում քոյությունը, հավարժիք մի քանի հանգամանքներ կան, որը պետք է վերանայի Պաշինյանի իշխանությունը, կառավարությունը, պետք է փոփոխություններ լինեն այսօր այս գործընթացում, որպեսզի մենք կարողանանք գտրուկ իրավիճակ փոխել, բայց նորից եմ ես ասում, այս բոլորը ես ուզում եմ մեր ժողովուրդը լավ հասկանա, գայելի անել առանց բադերը հրահրելու, այս բոլորը խաղաղ ճանապարհով հարցի լուծման հասնելու միջոցներ են, այն մուշ ճանապարհն է, որ իր մեջ վտանգ է պարունակում պատերազմի, այն ինչ այսօր ես առաջարկում եմ, դա նվազեցնում է այդ հնարավորությունը, չասեմ բացառում է, որտեղ բանակցությունները դնում են շատ ավելի նորմալ արդար, հարցի ավելի մեծ հնարավորություն է տալիս լուծմանը, և հավասիկ այդ ճանապարհը, որ մենք այսօր պետք է գնանք, շնորհակալություն։